Փաստորեն մինչև հիմա կան մարդիկ, ովքեր զբոսաշրջիկ տեսնելուց միանգամից մտածում են այդ մարդկանց խաբել, գցել, շատ գումար կորզելու մասին։ Երևի կհիշեք, որ 2 շաբաթ առաջ story արեցի, որ տունս հյուր է գալիս couchsurfing-ով։ Ինքը իմ տանը մնաց մոտ 10 օր, ու ինչեր տեղ ունեցան այդ 10 օրվա մեջ, մասնավորապես սկզբի օրերը, ահավոր էր։ Սկզբի օրերին 2 անգամ տաքսիստները փորձեցին իրանից մեծ գումար կորզել։ Առաջինը Պրոսպեկտից մինչև իմ տուն, որ հեռավորությունը ընդամենը 12 կիլոմետրի կարգի է այսպես, մոտավոր 10,000 դրամ փող էին ուզում այդ մարդուց, մինչև այն պահը, որ ես տանից դուրս եկա։ Մի տուրիստական ընկերության հետ եւս խնդիր եղավ, բայց իրենց չանդրադառնա, որովհետեւ ընդհանուր ես իրենցից միշտ գոհ եմ եղել, վերցնենք այս մեկը չստացված միջադեպ էր։ Երրորդ պատմությունը ընդհանրապես ահավոր է, տեղի է ունեցել Գառնիում, Գառնու մոտակայքում են լավաշ թխել տեղեր, որ կա այդտեղ, տուրի ժամանակ իմ հյուրը խնդրում է մի անծանոթ տղամարդու, որ իրեն վիդեո նկարի այն պահին, երբ որ ինքը փորձում է լավաշ թխել։ Դրանից հետո հենց ինքը նստում է ավտոբուս, այդ մարդուն, որ ինքը տվել էր, որ նկարեն իրեն, գրում է իր WhatsApp-ին, թե Telegram-ին, չեմ հիշում։ Ամենահավանական տարբերակը նա է, որ նկարելու ընթացքում կամ նկարելուց առաջ կամ նկարելուց հետո այդ մարդը հասցրել է բացի WhatsApp կամ Telegram-ը, չեմ հիշում, որ մեկը որ գրել, վերցնի username-ը կամ համարը, որ հետո կարողանա գրել ու հրավիրել date-ի, սուրճ խմելու եւ այլն եւ այլն։ Պետք չէ էլի։ Ու իդեպ ամենավատը այն է, որ տվյալ մարդը, որ փորձում էր date-ի հրավիրել իմ հյուրին, Եվս զբաղվում ու աշխատում էր տուրիստների հետ։ Տուրիստները գալիս են մեր երկիր ծանոթանալու մեր երկրի հետ, մեր ավանդույթներին, լավ ու վատ կողմերին, գնահատելու, կարծիք կազմելու մեր երկրի մասին։ Հարգելի տաքսու վարորդներ, ուղղակի ամեն անգամ, երբ որ փորձում եք զբոսաշրջիկից հավելյալ գումար կորզել իրեն խաբելով, ուղղակի մի պահ պատկերացեք ինչ կլինի, եթե դուք օրերից մի օր ճանապարհորդեք կամ ձեր երեխաները ու հայտնվեն նույն իրավիճակում։ Այս պատմություններից հետո ամեն բան իր տեղն ընկավ, որի համար ես ուզում եմ սրտան շնորհակալությունս հայտնել Fun Travel-ին, Your Service-ին ու Խարույկ արշավական ակումբին, ամեն ինչը շատ պրոֆեսիոնալ, իդեալական, չգիտեմ, շատ բարձր սպասարկման համար։ Այս 3 կազմակերպություններից օգտվելուց հետո ինքը ամեն օր վերադարձել է կամ տուրից կամ հայքինգից, այս բարձր էմոցիաներով տպավորված, գովացել է, լիքը լավ բաներ ասել ու այդ ամեն ինչը ինձ, չգիտեմ, ուղղակի հաճելի էր։